Շատ ուրախ եմ այս հանդիպման համար։ Je suis très heureux pour cette rencontre. Եվ ուզում եմ ասել հետևյալը. Je voudrais vous dire ceci. Այո, Հայաստանում տեղի է ունեցել ոչ բռնի թավշյա ժողովրդական հեղափոխություն։ Effectivement, en Arménie, il a eu lieu une révolution de velours sans aucune violence, une révolution démocratique. Եվ ես ուզում եմ ասել, որ սա ոչ միայն քաղաքական հեղափոխություն է, այլև արժեքների հեղափոխություն։ Et je voudrais souligner qu'il s'agit là non seulement d'une révolution politique, mais aussi d'une révolution de valeurs. Բայց նաև շատ կարևոր է ընդգծել, որ մեծ հաշվով այս հեղափոխությունը իմաստ չի ունենա, եթե մենք չկարողանանք հասնել տնտեսական հեղափոխության Հայաստանում։ Mais je voudrais mettre en relief une simple chose. Si on n'arrive pas à avoir des succès économiques, cette révolution perdrait tout sens. Եվ այդ առումով հիմա թերևս իսկապես մեր հեղափոխության ամենակարևոր շրջափուլն է։ Dans ce sens, nous sommes dans la période la plus importante de notre révolution. Երբ պետք է ապահովենք տնտեսական ճեղքում Հայաստանի Հանրապետության համար։ Une période où nous devons assurer une percée économique pour l'Arménie. Ես համաձայն եմ ասված այն խոսքի հետ, որ շատ հստակ կանոններ են պետք տնտեսական գործունեության համար։ Je partage pleinement les propos que vous avez prononcés, Monsieur le Président. Il faut qu'il y ait des règles très claires pour le développement économique du pays. Եվ ըստ էության մենք այդ կանոնները բազմիցս հայտարարել ենք, բայց ենթադրում եմ, որ տնտեսական ավանդույթների բերումով Հայաստանում դեռևս ոչ բոլորն են դրան հավատում։ Ces règles claires, nous en avons longuement parlé, mais je pense que suite à une inertie économique ancienne en Arménie, ce n'est pas encore tout le monde qui y croit vraiment. Իմ վարչապետ ընտրվելուց հետո շատ արագ ես հրավիրել եմ գործարանների շրջանակի եւ արել հետեւյալ հայտարարություն։ Une des premières choses que j'ai faites après mon élection comme Premier ministre, j'ai invité les entrepreneurs pour leur dire ceci. Ես հայտարարել եմ, որ որևէ գործարար շրջանակ, որևէ ընկերություն այս պահից սկսած, իմ ընտրվելու պահից սկսած ազատված է որևէ կոռուպցիոն պարտավորություն։ Je leur ai déclaré haut et fort qu'à partir du moment où j'ai été élu du Premier ministre, à partir de cet instant même, tout entrepreneur, toute structure, toute personne exerçant des activités économiques est absolument libérée et épargnée des systèmes de corruption. Եվ ըստ էության մենք տնտեսական գործունեություն ծավալողների հետ հարաբերություններում, ներդրողների հետ հարաբերություններում ունենք ընդամենը երկու պայման եւ երկու շահագրգռություն։ Au fait, nous avons seulement deux conditions, deux points d'intérêt dans nos relations avec les entrepreneurs, dans nos relations avec les investisseurs. Գործունեությունը պետք է լինի օրինական, leurs activités doivent être légitimes, légales, օրենքին լիարժեք համապատասխան, en toute conformité avec la législation en vigueur, եւ մենք բոլորին կաջակցենք, որպեսզի նրանք հնարավորինս շատ աշխատատեղեր ստեղծեն եւ իհարկե հարկեր վճարեն։ Et que l'État serait toujours là, nous les soutiendrons toujours pour qu'ils payent normalement leurs impôts et pour qu'ils mettent en place de nouveaux emplois. Եվ մենք իգիտություն ենք ընդունել բիզնեսից եկող այն ազդակները, որ մեր հարկային օրենսգիրքը չափազանց խառնի ճաղանջ է եւ տնտեսական գործունեությունը բարդացնող, ինչի արդյունքում մենք հիմա ձեռնարկել ենք հարկային օրենսգրքի լայնածավալ փոփոխություններ։ Nous avons bien noté les Եվ տնտեսական գործունեությունը բարդացնող, ինչի արդյունքում մենք հիմա ձեռնարկել ենք հարկային օրենսգրքի լայնածավալ փոփոխություններ։ Nous avons bien noté les signaux que nous avons reçus de la part des entrepreneurs en matière de notre code fiscal, de notre législation fiscale et suite à ces signaux, nous avons entrepris de grands efforts pour changer la législation en matière de fiscalité. Բայց մենք բախվում ենք նաև մեկ այլ խնդրի հետ, որը կապված է
նախկինում գոյություն ունեցած քաղաքական համակարգի հետ։ Mais nous nous heurtons à une réalité aussi qui est liée avec le système ancien existant dans le pays. Որևէ ընկերություն չի կարող գործել տվյալ երկրի իրականությունից կտրված։ Aucune entreprise ne peut fonctionner coupée des réalités économiques et politiques du pays. Եվ մենք մեզ հաշիվ ենք տալիս, որ բազմաթիվ ընկերություններ, որոնք գործել են Հայաստանում, ստիպված են եղել գործել այն խաղի կանոնների եւ տրամաբանության շրջանակներում, որ գոյություն են ունեցել մասնավորապես ընդարձակ կոռուպցիան եւ հովանավորչությունը մենաշնորհները։ Nous nous sommes heurtés à la réalité suivante. Beaucoup d'entrepreneurs qui exerçaient des activités économiques en Arménie, ils devaient prendre en considération les règles de jeu anciennes existantes, ce qui amenait à de vastes schémas de corruption, ce qui ne favorisait pas un bon fonctionnement. Իդեպ ասեմ, որ իմ առաջին գործողություններից մեկը վարչապետի կարգավիճակում եղել է Carrefour սուպերմարկետ այցելելը Երևանի, որովհետև Carrefour-ը իմ վարչապետ ընտրվելու պահին միակ սուպերմարկետն էր, որ գործում էր օրենքին համապատասխան։ Je voudrais vous dire également que encore une fois, première chose que j'ai faite quand j'ai été élu Premier ministre, je me suis rendu au Carrefour, car au moment où j'ai été élu Premier ministre, Carrefour était la seule entreprise qui exerçait des activités en toute conformité avec la législation d'Arménie. Je dis bien la seule. Եվ այդ մենության արդյունքում հսկայական սուպերմարկետը սկսել էր փոքրանալու մի գործընթաց. Et suite à cette solitude, ce grand supermarché qu'est le Carrefour commençait à devenir de plus en plus petit. Եվ ես հիմա կարող եմ ասել, որ նրա փոքրանալու գործընթացը կանգնած է եւ ըստ էության երաշխավորված է ընդլայնվելու գործընթացը, որովհետեւ բոլոր սուպերմարկետները գործում են օրենքին համապատասխան եւ այլ կերպ լինել ուղղակի չի կարող։